Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հուսում եմ լավ եք։ Ինչպես եք պայմանավորվել էինք, սպասելով մեր երկրորդ տեստի պատասխաններին, որոնք ստացվեցին գիշերը ժամը 3-ի մոտակայքում, եւ բարեբախտաբար բացասական էին, ես առավոտից արդեն աշխատանքի վայրում եմ եւ ուզում եմ ասել, որ այսօր իհարկե կարևոր հարցեր պիտի քննարկենք եւ կարևոր որոշումներ պիտի կայացնենք, վերլուծելով առկա իրավիճակը, պիտի մասնավորապես պատասխանենք հարցին, թե արդյոք կարիք կա Հայաստանում կորոնավիրուս հետ կապված արտակարգ դրություն հայտարարել, թե ոչ, կամ առանձին հատվածներում մեր հանրապետության։ Ամեն դեպքում, ինչ որոշում էլ կայացնենք, այդ որոշման հիմնական նպատակը և թերևս միակ նպատակը լինելու է կորոնավիրուսի հետագա կանխարգելումը, տարածումը թույլ չտալ, և կայացնենք մաքսիմալ արդյունավետ որոշում, և այդ որոշման վերաբերյալ իհարկե պատշաճ ձևով և ժամանակների ժամանակում կտեղեկացնենք բոլորիդ։ Այս պահին միայն ուզում եմ կոչանել ձեզ, որ շարունակեք պահպանել այն բոլոր հորդորները, որոնք հրապարակվել են, տարածվել են կառավարության կողմից, առողջապահության նախարարության կողմից, ճիշտ ասեմ, Երևանից երեք ինվերջին ուղ եթերից այս կողմ նոր տվյալներ չունենք կորոնավիրուսի հետ կապված։ Միակ նորությունը թերևս այն է, որ կորոնավիրուսի դեպք արձանագրվել է նաև Երևանի արտադրական ձեռնարկություններից մեկում և գիշերը, այսինքն բայց երեկվա թվի շրջանակներում, 3-28 թիվն եմ հրապարակել, 28 թվից այս կողմ որևէ նորություն չկա, և գիշերը աշխատանքներ են տարվել այդ ձեռնարկության աշխատակիցների շրջանում, հասկանալու համար, թե ովքեր են կոնտակտավորները, որպեսզի նրանց մեկուսացնենք, և մեկուսացման աշխատանքները իրականացվել են և շարունակվում են։ Մեկ ու կես ժամվա ընթացքում կառավարությունում կգրավիրվի խորհրդակցություն, և եթե խորհրդակցության հարցունքներով որոշվի, որ անհրաժեշտ է հանրապետությունում կամ նրա առանձին հատվածներում արտակարգ դրություն հայտարարել, կկայացվի նաև այդ որոշումը։ Իհարկե արտակարգ դրությունը, եթե նույնիսկ հայտարարվի, շատ բանով չի փոխի մեր կյանքը, ընդամենը համաճարակային առավել ռիսկային գոտիներում առավել խիստ հսկողություն կսահմանվի, ինչպես 3 երեկոյանից մենք դա անում ենք Էջմիածնում, գիտեք, որ Էջմիածնի ելքերից և մուտքերից միայն 3-ն են աշխատում, որոնց հասցեները 3 հրապարակել են, բայց ամեն դեպքում, եթե մարդիկ կան, ովքեր չեն լսել, եւս մեկ անգամ ասեմ, ուրեմն այսօր կարելի է Էջմիածնից դուրս գալ, քաղաքի 27 ելքերից և մուտքերից ընդամենը 3-ն են աշխատում, որպեսզի հսկողության տակ լինի ամեն ինչ, և քաղաքից դուրս եկող մեր սիրելի հայրենակիցները ջերմաչափվեն, և եթե ջերմություն ունենան, նրանց կխնդրենք վերադառնալ տուն և առայժմ ինքնամեկուսանալ, մինչև տեստերի պատասխանները կամ էլ ուղղակի առանց տեստերի պատասխանների, նկատի ունեմ, ըստ համապատասխանությունների են տեստերի ենթարկվում մարդիկ, և ուրեմն այսօր վաղարշաբաթ կարելի է մուտք գործել և դուրս գալ Էջմիածին քաղաք։ Առաջինը վաղարշաբաթ Երևան հայտնի ճանապարհով, երկրորդը վաղարշաբաթ Աշտարակ Շահումյան գյուղ գնացող ճանապարհով, և երրորդը վաղարշաբաթ Մասիս, այսինքն Ոսկեհած գյուղ գնացող ճանապարհով, մնացած ճանապարհները, սիրելի հայրենակիցներ, փակ են լինելու, խնդրում եմ ըմբռնումով մոտենալ, իսկ այս 3 ճանապարհներում կենտրոնացրել ենք, որպեսզի տեղում աշխատող բժիշկներ իրականացնեն ջերմաչափում, և նրանք, ովքեր ջերմություն չունենան, իհարկե որևէ սահմանափակում չի կիրառվի, նրանք, ովքեր ջերմություն կունենան, նրանց կխնդրենք վերադառնալ տուն և առ ժամանակ ինքնամեկուսացվել, մինչև
հետագա պրոցեդուրաների հաստատումը։ Ժողովուրդ ջան, հույս ունեմ, որ շատ լարված չեք եւ իհարկե լարվա, բոլորս լարված ենք, բայց չեմ ուզում, որ մեր լարվածությունը տենց չափազանցված լինի, որովհետեւ կորոնավիրուսը, ինչպես ցույց է տալիս, մի հիվանդություն է, որը ցավոք սրտի իհարկե վտանգ պահունակում է 70 եւ ավելի բարձր տարիքի մարդկանց համար, նրանց նկատմամբ լինենք ուշադիր, եւ մյուսների պարագայում միակ վտանգն այն է, որ մենք կվարակենք ուրիշներին, համենայն դեպս դեպքերի շատ ճնշող մեծ ամասնության համար, նրանց համար, ովքեր չունեն քրոնիկ հիվանդություններ, այս առումով տարիքով մեծ եւ մեր եւ քրոնիկ հիվանդություններ ունեցող մեր հայրենակիցներին խնդրում եմ կոչում անում, ուղղակի տանը մնալ, դուրս չգալ։ Իսկ շփումների ժամանակ, հիմա օրինակ ես առավոտ շուտ Սևանից գալիս էի, ունեմ պատուհանից նայում եմ, մի գազալցականի մոտով անցնում եմ, մեկ էլ երկու հոգի, մեր սիրելի հայրենակիցներ մոտենում են իրար, ես լավ բարևում են, գրկում, համբուրում են իրար, խնդրում եմ ես մի քանի օրը, որ ժամանակ կարելի այդ պահվածքը չցուցաբերել, համել այդ սովորությունից լավ առիթ կարող ենք հրաժարվել էլի ժողովրդի հետ։ Իսկ ընդհանուր առմամբ ասում ենք, Պարենի հետ կապված, ինչպես արդեն հայտարարվել է, պրոբլեմ չունենք, եթե լինի ժողովուրդ ջան, մենք այդ հարցն էլ կկարգավորենք, խնդրում եմ չափազանցված գնումներ չանել եւ խնդրում եմ ավելորդ աջոտաշ չտարածել, վստահություններ շնչել, ինչպես պայմանավորվել ենք, միայն կառավարության եւ պետական մարմինների կողմից տարածվող լուրերին։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, դուխներդ տեղը, սա ինչ որ ոչ թե ինչ որ առումով ճգնաժամ է, բայց այս ճգնաժամից մենք պետք է դուրս գանք շատ ավելի ուժեղացած, այնպես որ պատրաստեք ձեզ մեր հետագա հաղթանակներին եւ այս ամենի մեջ պետք է փնտրենք, գտնենք հնարավորություններ, այդ թվում տնտեսական, որովհետեւ ինչպես ասացի, համաշխարհային շուկան վերաձևելու է եւ այդ վերաձևման մեջ մենք իհարկե պետք է առավել նպաստավոր դիրքերից փորձենք հանդես գալ, օգտագործելով մեր ստեղծարար տաղանդը, մեր ժողովրդի ստեղծարար տաղանդը, բիզնես տաղանդը եւ ընդհանրապես մեր ազգային ներուժը։ Լավ եղեք, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ չեմ համբուրում բոլորիդ, որովհետեւ դա վտանգավոր է կորոնավիրուսի տարածման առումով։ Շնորհակալ եմ առայժմ այսքանը։